նկատիք հիմա էլ է սա սկանդալ դառնալու։ Կանխատեսում արել, որ ապրիլ-մայիսին սպասում է հարցակում։ Ինքը համարել մարդը չի, որ պետքա կանխատեսում անի։ Կանխատեսում անելու համար գոյություն ունի պետական պաշտոնական մարմիններ, ԱԱՀ-ը գոյություն ունի, պաշտպանության նախարարություն գոյություն ունի, չէ՞։ Հրանտ Բագրատյանն է անում։ Հարցեք Բագրատյանին, կարող է գործընկերներ ունի Թուրքիայում, իրան ասել են, այս ամիսներին որոշել ենք սենց բան անենք, պետք է հարցեք Բագրատյանին։ Նա զգուշացնում է, որ ասում է 16-ից 60 տարեկաններին կրակել սովորեցրեք, պատրաստվեք, կապսուլներ տեղ անում է, դա անում է պետությունը։ Ես ասում եմ հոգիս, մի հատ էլ այդ ասել է Հրանտ Բագրատյան, չէ՞, պետք է հարցեք, ասեք, որտեղից գիտես։ Ես որտեղից իմանամ Հրանտ Բագրատյանը որտեղից բանում է, ասում է թուրքերը կյանքի փորձում են, որ մենք գնալու ենք լավ ճանապարով, Հայաստանը զարգանալու է, Հայաստանը լինելու է առաջադեմ երկիր, ես էս ենց եմ տրամաբանում։ Ասում չեք սպասում, որ հարցակում։ Ասում եք որտեղից տենց բան գիտես, ասում տեսեք, ես երիտասարդներին եմ տեսնում լավ սերունդամեծ անում, խելացի երեխեք են, տրամաբանում են, որ դա պետքա բերի սրան։ Հիմա ինքը ինչի է տրամաբանում, հարցեք Հրանտ Բագրատյանին, որտեղ կարողա մարդը ինֆորմացիա ունի, կարողա օրինակ օտար երկրյա ագենտ է, հարցեք որտեղից գիտեք։ Տարիների փորձն է իրեն ցույց տալիս, որ իրական տարիների փորձն էլ գիտենք, տեսել ենք, ապրել ենք իր ղեկավարման օրոք, այդ ամեն ինչը տեսել ենք։ Հիմա հարցեք որտեղից ունի այլ ինֆորմացիա։ Իսկ մի բան էլ, օրինակ Բայրակթարների դեմ ինքը ասում է, որ Բայրակթարը այն խրամատները հերիք է փորեք, անիմաստ գործ է կան, որովհետև Բայրակթարը 30 մետր խորությամբ հողը դուրս է հանում, կապսուլներ տեղադրեք ձեր պարգևավճարների փոխարեն, այդպես առաջացած չեմ ստանում ընդհանրապես։ Արդեն այստեղ է հասել պարգևավճարի թեման, էլի։ Եկեք մի քիչ կապսուլներ ամեն ինչ ունի իր խրամատը, իր նշանակություն ունի, Բայրակթարի դեմ պայքարող միջոցները իրենց նշանակություն ունեն, չի կարելի ասել այս մեկը պետք անես, այս մեկը չպետք անես, այդքանով արդեն ես կինեմ, չեմ ծառայել, այդքանը հասկանում եմ Բագրատյան, տղամարդը լրիվ հակառակ բան ասում, էլի ի՞նչ մեկնաբանեմ իր կանխատեսումները կամ չգիտեմ, բայց անպայման հարցեք, որտեղից իրան ինֆորմացիան։ Ինձ որպես պատգամավոր շատ հետաքրքիր է Բագրատյանին, որտեղից նման ինֆորմացիա, ով հետա ինքը շփվում, ով այն նման ինֆորմացիա տալի Հայաստանի սահմաններից դուրս, ինչի այդ ինֆորմացիան տալի հենց Բագրատյանին, շատ հետաքրքիր է։ Տիկին Պողոսյան, ԿՊԱ-ականները շատ լավ կներ, որ մենք մտածենք Լուսնե ջան, որ ինքը վերլուծում է։ Ես օրինակ ավելի վատ բան եմ մտածում, չի վերլուծում։ Տիկին Պողոսյան, նախորդ պատերազմից առաջ, 44-րդ պատերազմից առաջ ԿՊԱ-ականները վստահեցին, որ Թուրքիան չի խառնվի պատերազմին, չի անի նման ռիսկի, չի գնա։ Ես նման բաներ չեմ հիշում, որ որևէ Մակունց, Մարիա Կարապետյանը նման պնդումներ։ Ես նման բան չեմ տեսել, այ թե արդեն հիմա իրենց կարելի հարցնել, օրինակ դուք ցենց եք ասում, բայց ցենց եղավ, ձեր կարծիքով ինչի ցենց եղավ, կարելի է չէ հարցնել, ես չեմ ասել, չէ ցենց բան։ Հիմա դուք չեք սպասում, որ ապրիլ-մայիսին կլինի հարցակում, որովհետև դա հարմար պահ է հարցակվելու համար։ Ջան, ես բոլորից ամեն ինչ սպասում եմ։ Դրա համար որպես պատգամավոր եւ որպես մարդ, ով որևէ պատասխանատվություն ունի ուսերին կրում, ես փորձում եմ անել այնպես, որ դա մինիմալի հասցվի, չլինի, անել իմ աշխատանքը։ Ես բնականաբար մարսից չեմ եկել Հայաստան, որ ասեմ, ոյ, չգիտեք, վարդագույն ակնոցներում եմ, բոլորից ամեն ինչ սպասում, դրա համար պետքա բոլոր ուղղություններով աշխատել, որ հասկանալ ոնց անենք, որ այդպես չլինի։ Հա, բոլորից էլ ամեն ինչ սպասում, բայց իհարկե մենք տեսել ենք, որ եւ ընկերներից, եւ թշնամիներից ամեն ինչ հնարավոր է սպասել, դրա համար պետքա պատրաստ լինել աշխատել բոլոր ուղություններում, որ վնասները, մեր հնարավոր բոլոր վնասները մինիմումի հասցնենք։ Առաջարկը նաեւ սահմանամերձ բնակավայրերը ռազմական գոտիներ հայտարարել եւ 60 տարեկաններին բոլորին պատրաստել, կրակելու եւ իրենց պաշտպանել։ Կողմից այդ առաջարկը Բագրատյանի։ Մենք արդեն երկար տարի, տեսեք, ես չեմ ասում, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի չեմ ասում, չէ՞, այդ մարդկանց օրոքել Հայաստան ունի կանոնավոր բանակ։ Ես կողմնակից եմ, որ Հայաստանը զարգացնի իր կանոնավոր բանակը եւ այդ բոլոր ծրագրերը անի պետական մարմիններ, անի պաշտպանության նախարարությունը եւ վերապատրաստումը եւ կրակել, ամենից էլ պետքա, բայց դա պետք է անեն պետական մարմիններ, որտեղ Հայաստանը վաղուց արդեն ունի կանոնավոր բանակ։ Շնորհակալ եմ։